Սոչիի հայկական համայնքը նույնպես չէր կարողան մասն մնալ վտանգված հայրենիքին օգտակար լինելու համայն հայության ձգտումներից։ Սոչիի հայկական համայնքի ներկայացուցիչ Սամվել Զաքարյանը պատմում է, որ օպերատիվ կերպով ժողով են գումարել, որի ժամանակ էլ որոշել են նպատակային օգնություն ցուցաբերել իրենց հայրենակիցներին ու հայկական բանակին։ 16 հատ ՈՒԱԶ մագնիշի մեքենաներ գնացինք եւ 2 հատուկ տեխնիկա բանակի համար, որպեսզի կարողանան հետևել դիրքերի։ Շուրջ 225,000 բնակիչ ունեցող Սոչիի հայկական համայնքը գումարների հավաքակրման գործում մեծ ակտիվություն է ցուցաբերել։ Ի դեպ, հանգանակությանը Սոչի քաղաքից բացի մասնակցել են Ադլերի, Լազերևսկի եւ Խոստայի շրջանները։ 5-6 օրվա կազմակերպչական աշխատանքներից հետո մեծ դժվարությամբ կատարվել է մեքենաների տեղափոխումը։ Սա սկիզբն է շարունակական օգնության, ասում է Սամվել Զաքարյանը։ Մենք լինելու ենք հետևողական եւ չենք կանգնելու։ Դրա հետ մեկտեղ եկել ենք ուսումնասիրենք, գտնվենք դիրքերում, տեսնենք ինչի կարիք կա, ինչ հնարավորություն կա, որպեսզի կարողանանք հետևողական օգնություն կատարել մեր Ղարաբաղի Հանրապետությանը։ ԼՂ-ի փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանը, անդրադառնալով Ռուսաստանի Դաշնությունում ապրող հայերին ուղված իր Facebook-յան կոչին, ասում է, որ դա արվել է մտահոգությունից ելնելով, իսկ մտահոգությունն այն էր, որ անկախ բնակության վայրից բոլորն ապրում էին հայրենիքի ցավով ու պատրաստ էին իրենց կարողությունների չափով օգտակար լինել հայրենիքին ու շարքային զինվորին, որը պիտի խոցի հակառակորդին։ Մոտ 6,000-ից ավելի իրավաբանական և ֆիզիկական անձինք են մասնակցել ԼՂ-ի ֆինանսների նախարարության հայտարարությանը, մեծ թիվ են կազմում նաև նպատակային օգնություն։ Շատ գեղեցիկ է, երբ զանգում են մեր հայրենակիցները տարբեր քաղաքներից եւ ասում են կոնկրետ ինչով օգտակար լինենք եւ ստանում են մեզնից կոնկրետ, այսպես ասած, չափազանցրած ձեւակերպում հանձնարարություն եւ ընդունում են որպես հրաման ու կատարում են։ Ավասիկ Սոչիի մեր ընկերների, Սամվելի եւ հարյուրավոր հայրենակիցների կատարած աշխատանքի արդյունքն է, որ այսօր այս մեքենաները իրենց առաքելություն, իրենց մարդունակության բարձրացման դերն են վերցնելու մեր երկրում։ Մեքենաների ամբողջ խմբականակը հանձնվում է կառավարության տնօրինությանը, ասում է փոխվարչապետը։ 16 ՈՒԱԶ-ներից 2-ը տրվելու է Ասկերանի եւ Չափարի համայնքներին, իսկ մնացածը ռազմաճակատի համար է, եւ այդ արտահայտությունը նրա իսկ խոսքով շարունակելու է մնալ որպես ապրելակերպի մաս։ Քարորիա պատերազմը ցույց տվեց, որ գյուղական համայնքներին սանիտարական մեքենաների տրամադրումը շատ տեղին է եղել։ Հավատացած եղեք, չգիտեմ թե ինչ գնահատական տա միջև ռազմական գործողությունների վերսկսումը այդ մեքենաների տարած աշխատանքի մասին համայնքներում, բայց որ այդ մոբիլիզացիոն ռեսուրսների ամբողջ տեղաշարժը օպերատիվությունը ապահովում են հենց այդ համայնքային համայնքապետի տրամադրության տակ գտնվող սանիտարական մեքենաները, հավատացեք, որ անգնահատելի է այդ կատարած աշխատանքը, որ համայնքապետերը այսօր կատարում են իրենց ձեռքի տակ ունենալով այսպիսի սանիտարական մեքենաներ։ Արթուր Աղաբեկյանը, չթերագնահատելով լրատվամիջոցների աշխատանքը, այն կարծիքին է, որ էկրանից այնուամենայնիվ չերևաց, թե արցախցին ինչպիսի սառնասրտությամբ է դիմակայում 4-օրյա պատերազմին։ Ընդ որում լրատվամիջոցները իրենց գործը փայլուն կատարեցին, բայց մենք ամբողջական չկարողացանք ցույց տանք մեր ժողովրդին, թե արցախցին ինչպիսի սառնասրտությամբ ընդունեց այս մարտահրավերը։ Կին, տղամարդ, երեխա, անկախ դրանից, թե որ համայնքում են, առաջնագծին մոտիկ համայնքում են, ռմբակոծության է ենթարկվում այդ համայնքը, թե ոչ, մենք չկարողացանք դա ամբողջական անենք, բայց մենք հաճախ ենք բարձրաձայնել, որ այս պատերազմին, այս 4 օրվա պատերազմին եւ նրան հետեւող օրերին արտահայտված էր արցախցու սառնասրտությունը եւ ողջ հայ ժողովրդի միասնությունը։ Եվ այդ սառնասրտությունն ու միասնությունը մենք պետք է ճիշտ օգտագործեինք։ Դրա հետ է կապված իմ կոչը։ Սոչիի հայկական համայնքի ներկայացուցիչը, սակայն, հուզմունքով է հիշում, թե իրենք ինչպես են ուշ-ուշով հետևել հայրենիքից տարածվող տեղեկատվությանը եւ հետայսու պատրաստ են ոչ միայն նյութական աջակցության։ Միայն սպասում ենք հրահանգին, առաջի հրահանգի հետ միասին մենք բոլորս մինիմում 150-ից 200 հոգի 2 օրվա մեջ կանգնած կլինենք այստեղ, կլինենք մեր հայրենակիցների կողքին։ Ես խնդրում ու ուզում եմ կոչ անել մեր բոլոր հայերին, ովքեր որ ապրում են աշխարհի տարբեր երկրներում, տարբեր քաղաքներում, անկախ նրանից, թե որ պետությունում, ես կցանկանայի, որ բոլորը միանային, հետևեին մեր օրինակին եւ միասին որ կարողանայինք դեր կանգնենք մեր երկրին։ Օգտվելով առիթից, Սամվել Զաքարյանը փոխանցեց հայրենիքին զորակցող հայկական համայնքի ուղերձը։ Մենք բոլորս խոնարհվում ենք այն մայրերի, այն ծնողների առաջ, ովքեր կորցրեցին իրենց զավակներին։ Մեր համար դա թանկ կորուստ էր, ու ես գտնում եմ, ինձ թվում է,
երկար այդ վերքը հլը կմնա մեր սրտերի մեջ, բայց մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի կարողանանք մեր երկիրը, մեր ինչ որ հնարավորություններ կա, շատ արագ կերպով կառուցենք, հզորացնենք, որպեսզի մենք կատարենք այդ երեխաների այդ երիտասարդների այն երազանքը, որ իրանք աչքերով, իրանք մտքերով երազում են եւ գնացի իրանք դարձան, ինչպես ասում են, նահատակ մեր ժողովրդի, մեր ապագա սերունդի համար։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Հարապետյան, օր